Քննարկել փաստաբանների միջնորդությունները, թե սկսել ապացույցների հետազոտման փուլը։ Սիլվայի գործով դատական միստի մեկնարկը հենց այս հարցի պարզաբանմամբ էր։ Մեղադրող դատախազները միջնորդեցին դատարանին անցնել ապացույցների հետազոտմանը։ Մեղադրվող կողմի փաստաբանական խումբն առաջարկեց նախ միջնորդությունները քննարկել, սկզբում Արմեն Գևորքյանի, հետո Ռոբերտ Քոչարյանի մասով։ Տրամաբանական է, որ ապացույցի թույլատրելիության հարցը քննարկվի, հնարավոր է դատարանի որոշումը բացառի ապացույցի հետագա քննարկումը։ Սկսեք ապացույցները հրապարակել։ Ազգային ժողովի պատգամավոր Արմեն Գևորքյանի փաստաբանը ստիպված էր Աննա Դանիբեկյանին հիշեցնել, որ իր պաշտպանյալը ԵԽԽՎ-ում հայկական խորհրդարանական պատվիրակության անդամ է, մայիսի 17-ից գործուղման է և դատարանի թույլտվությունն է անհրաժեշտ երկիրը լքելու համար, ուստի միջնորդությունը պետք է առաջնահերթ քննարկվի։ Թուրքական պարագայում նաև հաշիվները բացելու, որի պարագայում բնականաբար ժամանակ է պահանջում։ Մի միջնորդությունն էլ Հայկ Ալումյանն ուներ քննիչ Հրաչյա Մուշեղյանի կողմից ձեռք բերված ապացույցներն անթույլատրելի ճանաչելու մասին։ Մենք խնդրել ենք նախքան ապացույցի հետազոտումը սկսել են թույլատրել հենց դրա անթույլատրել, որպեսզի մենք մեր փաստարկները ներկայացնենք, առայն որ այդ ապացույցը ձեռք է բերվել օրենքի խախտմամբ և քրեական դատավարության օրենսդրույթի 162-ի համապատասխան ինքը չի կարող լինել թույլատրելի, չի կարող որպես ապացույց հետազոտվել։ Միջնորդությունների ներկայացմամբ մեղադրվող կողմը փորձում է դատական գործընթացը ձգձգել, հայտարարեցին դատախազները։ Ուր եք շտապում, չեմ հասկանում, ապացույցները կհետազոտեք, դիմելով դատախազներին, ասաց Լուսինե Սահակյանը։ Չեն կարող ԵԽԽՎ պատգամավորի անձեռնմխելիությունը չհաղթահարելու պայմաններում այստեղ անցնենք առաջ քննարկենք ինչ որ ապացույցներ։ Մենք ասում ենք միջնորդություններ ունենք ներկայացնելու, դուք ասում եք եղավ կներկայացնենք։ Հիմա կարող ենք ասել արգելի դատարանին, հաց դատախազներին, դատարանին, կարող եք ասել, եթե մենք միջնորդություն ունենք, որ հետապնդումը դադարեցվի պարոն Գևորգյանի նկատմամբ, մենք հիմա այստեղ ինչ ենք անում, մենք հիմա գործ ունենք անձեռնմխելիությունից օգտվող անձի նկատմամբ քրեական հետապնդման հետ, որը ակնհայտ ապօրինի է, և յուրաքանչյուր վարկյան, որ մենք պետք է նստենք այստեղ այս դատարանի դահլիճում, խախտում է պարոն Գևորքյանի իրավունքները։ Արմեն Գևորքյանի փաստաբանը դատարանից 5 րոպե ընդմիջում խնդրեց պաշտպանյալի հետ միջնորդությունը քննարկելու համար։ Դատարանը պիտի որոշի, թե պաշտպանական կողմը ինչպես պետք է այդ պաշտպանությունն իրականացնի։ Ես իմ պաշտպանյալի հետ քննարկելու խնդիր ունեմ։ Այդ քննարկումը չի կարող հետազգվել, որտեղ այդ քննարկման արդյունքում մենք պետք է որոշենք, թե ինչ գործողություններ այդ պահի պետք է անենք, ոչ թե այնպես հետո, երբ որ ինչ-որ ապացույցներ կհրապարակեն, կգա այդ ժամանակահարգելիները, սպասեք, ուր եք հասնում, չգիտեմ, խնդրում եմ այդ 5 րոպեն տրամադրել, այդ 5 րոպեն ոչ մի բան տեղի չի ունենա, բայց եթե այդ 5 րոպեն դուք մեզ չտրամադրեցիք, իմ պաշտպանյալը և իմ իրավունքներն եք դուք խախտում, և այդ դատավարությունն եք դնում հարցակային տակ, չնայած վաղուց արդեն դրած է հարցակային տակ այդ դատավարության օրինականությունը։ Դատարան արդեն իսկ անդրադարձել այդ հարցին, խնդրեմ հարգելի մեղադրողներ։ Հարգելի դատարան, ես դուրս եմ գալիս, որ իմ պաշտպանյալի հետ հորոքացեք։ Հարգելի պաշտպան, եթե դուք դուրս գաք դատական նիստը, կհետազոտվի ձեր միջնորդությունը, չի քննարկվի այսօրվա դատական։ Հարգելի դատարան, հիմա դուք ինչ եք ասում, այսինքն դուք հիմա շանտաժի եք դիմում, հա՞։ Ինձ Սահակյան, դատարանը ձեզ հորդորում է դատարանի նկատմամբ անհարգալից վերաբերմունքը, դատարանը ձեզ չի թույլատրում այս պահին խորհրդանդմիջում։ Միջնորդությունը միակ բանն է, որ դատարանը սովորաբար բավարարում է, այսօր դայլ եք մերժում, գործընկերոջը միացավ Հայկ Ալումյանը։ Ես ուզում եմ ընդմիջում հիմա չբացատրեմ միջում, որովհետև այդպիսի անհրաժեշտություն ունեմ, հիմա այս միկրոֆոնից հեռու, կարող եմ ասել, որ օրինակ ունեմ որոշակի անհրաժեշտություն, մի քիչ համբերի, համբերի, չեմ կարող։ Փաստաբանները լքեցին դահլիճը, Աննա Դանիբեկյանը զգուշացրեց, նիստը կհետաձգի, կրքերը փորձեց հանդարտեցնել երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, բայց դատավորն ու դատախազներն անդրդվելի էին։ Անիմաստարարվածություն ստացել, իսկապես անիմաստարարվածություն։ Ձեր պաշտպաններն են ստացել։ Ախր դուք եք ստացել։ Լավ, եթե պաշտպանները մեկ րոպեից չվերադառնան դատական նիստերի դահլիճ, դատական նիստը պետք է հետաձգի։ Այդ 5 րոպեն որոշիչ ինչ-որ բաներ, սա ես չեմ ասում, այս գործողությունները ուղղված են դատական նիստը տապալելու։
Փաստաբանները վերադարձան, նիստը շարունակվեց, Արմեն Գևորքյանը դիմեց դատավորին. Մեզ փաստաթղթով ես ունեմ որոշակի իմունիտետ։ Դուք ասում եք չի արտահայտվելու։ Ես ունեմ հասկանամ, երբ է արտահայտվելու, որպեսզի ես կարողանամ հիմա իմ գործընկերներին ԵԽԽ-ին տեղեկացնել, որ դատարանը չարտարելով այդ իմունիտետը շարունակում այս պրոցեսը։ Ինչը անօրինական է, այդ թվում Հայաստանի Հանրապետության ստացած միջազգային պարտավորությունների շրջանակներում։ Երբ որ կքննարկվի ձեր միջնորդությունը, այդ հարցին կանդրադառնա դատարանը։ Խնդրեմ, երբ դուք հիմա դուք հասկանում որ հիմա խախտում եք իմ իրավունքները։ Պարոն Գևորքյան, դատարանը թույլ չի տալիս այս պահին հայտարարություն անել։ Դա չի նշանակում, որ դուք իմ իրավունքները շարունակաբար պետք է խախտեք։ Միջնորդությունները մնացին չքննարկված, դատարանն անցավ ապացույցների հետազոտման փուլին դռնփակ նիստում։ Լիլիթ Կասյան, Վահրամ Ստեփանյան, Լրաբեր։